Nach Kanyo Tinanznele, Krentrem Laikel, Yev Bajanur Tagervel, Meralekin. Ազը հայտարարությունը Երևանը կապահովի բալանսը Հայաստանի ԱԱԾ-ի հայտարարությունը Հայաստանի ԱԱԾ-ն հայտարարություն է տարածել, որ մայիսի 23-ից սկսած Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանի Տավուշի մարզի Բերքաբեր բնակավայրի 1.9 կիլոմետր, Ոսկեպար եւ Բաղանիս բնակավայրերի 4.9 կիլոմետր հատվածների պահպանությունը ստանձնում է Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապահ ծառայությունը։ Միաժամանակ հայտնում են, որ Կիրանց բնակավայրի 5-6 կիլոմետր հատվածում մինչև հուլիսի 24-ը կիրականացվի անցումային ռեժիմով պահպանությունը, ստեյության դա նշանակում է, որ պահպանությունը կիրականացնեն թե սահմանապահները, թե զինուժը, իսկ հուլիսի 24-ից միայն սահմանապահները։ ԱԱԾ-ն հայտնում է, որ ադրբեջանական կողմից էլ պահպանությունը ստանձնում է սահմանապահ ծառայությունը։ Ըստ էության այդպիսով ամբողջանում է ապրիլի 19-ի պայմանավորվածությունը, որի գնահատականները կրկին կարգի այս պահի թերևս չկա, քանի որ դրանք շատ հայտնի են թե Հայաստանի իշխանության կատարմամբ և թե Հայաստանի ընդդիմության կատարմամբ, թե Ադրբեջանի կատարմամբ։ Դրան անդրադառնալու առիթներ եղել են ու դեռ կլինեն։ Տվյալ պարագայում էական է մի հանգամանք, որ հայտնի է շատ վաղուց, բանն այն է, որ Ադրբեջանը դեռևս տարիներ առաջ, նույնիսկ 2018-ի առաջ է հայտարարել, որ Տավուշի մարզում սահմանին տեղակայվում է սահմանապահ զորքեր զինուժի փոխարեն Բաքվի այդ որոշումն այդ ժամանակ Հայաստանում արժանացավ ուշադրության այդ առումով, թե ինչու է Ադրբեջանը գնում այդպիսի քայլի։ Առաջին հայացքից դա, այսպես ասած, խաղաղարար քայլ էր, այն դեպքում, երբ Ադրբեջանն այն ժամանակ վարում էր լրիվ հակառակ քաղաքականություն և շեշտը դրել էր ռազմական գործիքակազմի վրա։ Հետևաբար հարց է առաջանում, ինչու է Ադրբեջանը հայտարարում, որ Տավուշի հատվածում զինուժը փոխարինում է սահմանապահներով։ Գաղտնիքը, սակայն, այն էր, որ թերևս Ադրբեջանի սահմանապահ զորքը իր սպառազինության մակարդակով շատ քիչ է զիջում ցամաքային զինուժին։ Ըստ էության, սահմանապահ ստորաբաժանումները հայգեցած են այսպես, որ դրանք կարող են լիովին համարվել ընդհուպ մարտական ստորաբաժանումներ։ Տարիներ առաջ Բաքվի որոշումը այդ իմաստով այն բան չէր, քան մի կողմից, այսպես ասած, դիվանագիտական քող իր ռազմատենչ քաղաքականության համար, իսկ մյուս կողմից պատերազմի պատրաստվելու շրջանակում ուժերի վերադասավորում։ Ի դեպ, Ադրբեջանն սահմանապահ ուղեկալի անվան տակ գործնականում ռազմական հենակետ է կառուցում նաև Վրաստանի հետ սահմանի այն հատվածում, որը վիճահարույց էր պարբերաբար դառնում աղմկոտ իրավիճակների պատճառ, Դավիթ Գարեջի իվանական համալիրի հատվածում, երբ այսօր արդեն կանգնած է Հայաստանի և Ադրբեջանի սահմանապահ ծառայությունն, ըստ էության հարկ է արձանագրել, որ Ադրբեջանի պարագայում սահմանապահ ծառայությունն ըստ էության մարտական ստորաբաժանում է, հետևաբար հարց է առաջանում, արդյոք Հայաստանին հաջողվել է ապահովել այդ իմաստով անհրաժեշտ հավասարակշռությունը, այն դեպքում, երբ պաշտոնական Երևանն ինքն էլ խոստովանում էր, որ սահմանի արձանագրումը դեռ անվտանգության համոզիչ երաշխիք չէ։